არის რომ ჩვენ ერთმანეთს გაუზიაროთ ამ Noiembrie utin ninos mindai municipalitetu mans gatsvets handipum Hakiev khagakapetarani ashghatakitsneri u hivandutyunneri verahaskman yev azgayin gortsakalutyan portsaget masnagetneri het Handipman napatakner teghekanal te inchpes en ashghatel yev inchpisi metodner en gortsatsel veronushyal tsarayutyunneri nerkayatsutsichnere bnakichneri het phoghamagortsaktsyan mech mtnelu hamar Հիվանդությունների վերահսկման եւ հանրային առողջապահության ազգային կենտրոնի փորձագետներ Նինո Սարաշվիլին եւ Թեոնա Թոդուան Մաքի զարգացման ծրագրի աջակցությամբ ոչ ոք չպետք է զրկվի հանրային առողջապահության ծառայություններից ծրագրի շրջանակներում ներկաներին իրազեկեցին տեղեկատվության բարձրացման պատվաստումների եւ քաղաքապետարանում մոբիլիզացիոն աշխարհների ռազմավարական պլանավորման վերաբերյալ ինչպես նաեւ քննարկեցին մեծահասակների եւ երեխաների պատվաստումների տեղական մարտահրավերներ, դրանց լուծման հնարավոր ուղիները եւ հետագա համակարգված համագործակցության ծրագրերը։ Հանդիպումը բաղկացած էր երկու մասից։ Առաջին մասը հանդիպումը հանրային առողջապահության կենտրոնի աշխատակիցների հետ, երկրորդ մասը արդեն շրջանի ղեկավարության, մերյան եւ տեղամասային ծառայողները, լիազորները, գյուղապետերը։ Ուրեմն Հիմնական միտքը նա էր, որ իմունիզացիայի էպիդ նադզորի ըսկողության առումով մեր համագործակցված աշխատանքը բժշկական տարբեր ուղակներում։ Մենք բազմաթիվ անգամ այդ մասին ասել ենք, որ ասել ենք, գործը մեր աշխատանքը դասավորվում է այնպես, որ մենք առանց ասենք, թե գյուղապետերի, լիազորների, տեղամասի բուժքույր, բժիշկների, շտաբօգնության, հիվանդանոցի եւ մեր աշխատանքը միշտ համագործակցված է եղել փոխամբռնումով եւ բոլոր տեղերից եկած ինֆորմացիային արագությամբ խնդրած կերնենք, որ միշտ ինֆորմացիան կա համայնքներից տարբեր եւ բժշկական եւ կազմակերպչական առումով պատասխանատու անձած կողմից եւ թեկուս քաղաքացիների մենք այդ աշխատանքը կոորդինացնում ենք արագությամբ կազմակերպում ենք պատասխան ռեակցիան թե որտեղ ինչպես կարգավորենք այդ հարցերը մենք համագործակցած աշխատել ենք մերի գլխավորությամբ որպես շտաբի պետ արդյունքներ բավականին լավ է ստացվել հիմա այսօր ինչ խնդիր ունենք մենք Մեր խնդիրը նա է, որ գիտեք, որ ինֆորմացիայի դար է, յուրաքանչյուր անձ կարող է տարբեր տեղերից ինֆորմացիա ստանալ։ Եվ այդ ինֆորմացիայի ծանր ու թեթև անելը փոխաբերական իմաստով, կամ թեկուզ ուղիղ իմաստով, դա բժշկական ծառայության խնդիրն է։ Մենք տարիների վեր կրկնում ենք, աշխատել ենք ու միշտ փոխըմբռնել ենք։ Անցած տարում էլ հիմա էլ։ Այստեղ պետք է զգուշ լինենք, որ բնակչությունը օգտվի, չօգտվի ավելի շատ այն մարդկանց ինֆորմացիայից, որոնք որպես մասնագետ այդ հարցից հեռու են։ Ուստի խնդրում եմ, որ ժողովուրդը թողամիջապես մեզ հետ կապնվի, մեր ծառայությունների հետ կապնվի, և մենք իրենց տանք համապատասխան ցուցումներ իրենց տված հարցին պատասխանենք որպես մասնակիցներ։ Անանք ստանալու և խուճապի մատնվելու ոչ մի բան չենք ունեցել, մենք թեկուզ ենք ժամանակները, երբ որ էպիդեմիայի հետ կապված խուճապի մեջ ենք։ Հիմա առավել ևս, իսկ ինֆորմացիոն դաշտը մեծանալով բերել է, առաջացրել է խնդիր։ Կարճ կոնկրետ, նա այն պետք է անենք, որ ամեն դրսից ինֆորմացիան ոչ բժշկական չընդունվի և հանկարծ երասը, եթե դեպքը լինի, նոր դեպքը լինի, մենք արդեն մի, այսպես ասած, աշխատանք մակարդակ պետք է դիրապետենք և աշխատենք, որ մինիմալ թեկուս հոգեբանական վնասի հասցնել ժողովրդին։